Հանցագործությունների օպերատիվ ու լիարժեք բացահայտման համար անհրաժեշտ է ոստիկանության տարբեր ստորաբաժանումների սերտ համագործակցությունը։ Անհրաժեշտ է գիտակցում նաև իրողության, որ չկա իմ և քո տարածք, չկա զուտ այս կամ այն ծառայության գործունեության ոլորտ։ Հանցավորության դեմ պայքարը միասնական ու բոլորինն է։ Այս ճշմարտության ևս մի վկայությունը ոստիկանության Մալայզիայի բաժնի ծառայողների վերջին օրերին արձանագրած բացահայտումներն են։ Մայիսի 14-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին մի քաղաքացու կողմից թմրանյութ պահելու և օգտագործելու վերաբերյալ։ Ոստիկանության Մալայզիայի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի աշխատակիցների հետ համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում Կուրղինյան փողոցում հայտնաբերվեց 1959 թվականին ծնված, նախկինում սպանություն կատարելու համար ազատազրկման դատապարտված Կնյազ Մարտիրոսյանը, որը թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով Բերման ենթարկվեց ոստիկանության Մալայզիայի բաժին։ Նրա վարած Infiniti մագնիշի ավտոմեքենայի սրահի զնությամբ հայտնաբերվեց փաթեթավորված 0.7 գրամ քաշով դեղնականաչավուն զանգված, ներարկիչ, լցված 0.8 միլիլիտր անգույն հեղուկով և գաղտնի փականով դանակ։ Հայտնաբերված նարգրավված է։ Նույն օրը ոստիկանության Մալայզիայի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին կեղծ թղթադրամ իրացնելու վերաբերյալ։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, ոստիկանության Մալայզիայի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի և քնչական բաժնի աշխատակիցների համատեղ գործողությունների արդյունքում Վաղարշան Խաչատրյան փողոցների խաչմերուկից հայտնաբերվեց 1971 թվականին ծնված Գեորգի Բաղդասարյանը և դրամանենգության կասկածանքով Բերման ենթարկվեց Մալայզիայի բաժին։ Բաժնում պարզվեց, որ Բաղդասարյանը մայիսի 11-ին Իսակովի պողոտայի հարակից տարածքից գար գնելիս վճարել էր կեղծ 100 դոլարանոց թղթադրամով։ Դեպքի հանգամանքները ճշտվում են, քննությունը շարունակվում է։